Բարի լույս Հայաստան, դուք դիտում եք Ամերիկայի ձայնի բարի լույսի թողարկումը։ Ես Վահե Օհանյանն եմ։ Մեր այսօրվա թողարկման առաջարկում եմ ուղևորվել Վիրջինիա նահանգի ստորերկրյա թագավորություն, որը դարձել է զբոսաշրջիկների ամենասիրելի վայրերից մեկը։ Սա Լուրեի քարանձավն է, որը գտնվում է Վիրջինիա նահանգի Շանանդոա հովտում։ Այն հայտնաբերվել է 1878 թվականին 5 տեղաբնակների կողմից, իսկ 100 տարի անց 1974 թվականին ներառվել է ԱՄՆ-ի ազգային պատմական հուշարձանների ցանկում։ Այցելուների հոսքը այստեղ չի նվազում։ Ստորգետնյա թագավորության այցելուների թիվը տարեկան հասնում է 500,000-ի։ Ջոն Շաֆերը համալսարանն ավարտելուց հետո 40 տարի առաջ այնքան տարվեց այս հեքիաթային քարանձավով, որ որոշեց հենց այս թանգարանում ընդունվել աշխատանքի։ Ես շատ քարերներ եմ այցելել, թե ԱՄՆ-ում, թե արտերկրում, բայց ինձ համար Լուրեի անձավը իսկապես անկրկնելի է իր գեղեցկությամբ։ Անձավի ժայռաբեկորներին ուշադիր նայելու դեպքում կգտնեք ձեզ ծանոթ պատկերներով ժայռաքանդակներ։ Սուրբ Մարիամի քանդակը իր անկրկնելի դիրքով արդեն 100 տարեկան է։ Իսկ ահա հավքիթ հիշեցնող այս ժայռագոյացումը այնքան մոտ է իրականին, որ շատ այցելուներ խուսափում են անգամ դիպչել, ստուգելու համար նրա բազմադարյա սառնությունը։ Սա երազանքների գետն է, որը իր ընդգծված ափերով մի մեծ հայելի է հիշեցնում։ Յուրաքանչյուր անկյուն այստեղ անզուգական ստեղծագործության է նման։ Արդեն 40 տարի կլինի, որ այստեղ եմ աշխատում, բայց ամեն օր մի նոր անկյուն ու պատկեր եմ ինձ համար բացահայտում, որը նախկինում չէի նկատել։ Բնության այս հրաշալի նվերը ամեն օր վայելելը անբացատրելի զգացողություն է առաջացնում։ Այս երգեհոնը իր մասշտաբով համարվում է աշխարհի ամենամեծ երաժշտական գործիքը, որի հեղինակը համարվում է մաթեմատիկոս և գիտնական Լիլիան Սպրինկլը։ Լիլիանը իր որդու հետ անձևով քայլելիս նկատեց դրա հիասքանչ ակուստիկան, որտեղից էլ հղացավ քարե երգեհոնի պատրաստման միտքը։ Նա մանրակրկիտ աշխատել է հնչողության և այլ դետալների վրա։ Այսօր աշխարհի տարբեր հատվածներից այստեղ են ժամանում բազմաթիվ երաժիշտներ իրենց ստեղծագործությունները ձայնագրելու համար։ Քանի որ մեր թանգարանը գտնվում է Վաշինգտոնի մոտակայքում, մեր այցելուների մեծ մասը աշխարհի տարբեր երկրներից են։ Մենք էքսկուրսիան տարբեր լեզուներով ենք անցկացնում։ Նրանք սովորաբար հիացած և տպավորված են հեռանում մեր պատմական թանգարանից։ Լուրեի անձավում պարտադիր պետք է նաև կոպեկ նետել և երազանք պահել։ Չնայած թանգարանի աշխատակիցները կոպեկներից բացի նաև թղթադրամներ են հավաքում։ Հավաքված գումարը սովորաբար օգտագործվում է բարեգործական նպատակներով կամ թանգարանային ծախսերի համար։ Լուրեի քարանձավը ավելի հանրահայտ է դառնում սոցիալական ցանցերի օգնությամբ, որտեղ պոտենցիալ այցելուները կարող են տեսնել կախարդական քարանձավի լուսանկարները և այցելուների գրառումները։ Անձավի այցելուների թիվը ամեն տարի աճ է գրանցում, ինչը ուրախացնում է թանգարանի աշխատողներին։ Բարեկամներ, մեզ մնում է հուսալ, որ Հայաստանի Արենիի քարանձավը և մյուս ազգային պատմամշակութային կոթողները նույնպես ժամանակի ընթացքում կգրավեն ավելի մեծ քանակությամբ այցելուներ։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը, հետևեք մեզ նաև Ամերիկայի ձայնի կայքէջում և Facebook-ի էջում։ Ցտեսություն։